ուզում ես բարձրամբյունից հայտարարել, որ որևէ մեկին չի սահմանափակվում, որևէ ընկերություն, որը ցանկություն ունի զբաղվել հերուկ վարելիքի ներկրումով, կարող են ներկրել եւ իրենք զբաղվել այդ բիզնեսով։ Եվս մեկ անգամ ուզում եմ հայտարարեմ, չկա մենա շնոր։ Flash, CPS Oil Corporation, Mika Corporation, Maxur եւ Ranoil Հայաստանի բենզինի եւ դիզվառելիքի շուկայում գերիշխող դիրք ունեցող առաջատար ընկերությունների հնգյակն է։ Իրանցի գործարար Արիշա Մոնջեզին բենզինի հնգաշերտ պատը ճեղքելու եզակի փորձանողներից է։ Դեռ ամիսներ առաջ նպատակ ուներ Իրանից Հայաստան էժան բենզին ներկրել, բայց զգուշացրել են՝ գործ չունես, ասում է։ Դժվար է եղել, որովհետեւ դե 1-1 կարող ծիծաղել են, ասել են՝ դե բենզինը մեր գործը չի կամ բենզինի հետ դու գործ չունես։ Այսինքն այդի դժվար հարցը, որ մտնենք բենզին բիզնեսի մեջ։ Ու ոչ թե SA-ի համար կամ Փարսկեստանի համար, այդի լերիվ մի հատ դժվար հարց։ 390 դրամ Հայաստանում ռեգուլյար մակնիշի բենզինի լիտրի գինն է։ Վրաստանում նույնը մոտավորապես 250 դրամ է։ Իրանցի գործարարը հայ սպառողներին հենց այդքան մատչելի բենզին էր խոստանում։ Մենք միշտ ասել ենք, որ եթե ուզենան, այսինքն մենք այդ կարող ենք վերել։ Հիմա կամ Փարսկեստանից, կամ Թուրքմենիստանից, կամ ուրիշ երկրներից, որ ավելի էժանն է։ Մենք նավթագործարանից առնում ենք, մեր օկուտը հաշվում ենք, տրանսպորտի ծախսերը էլ հաշվում ենք, բերում ենք մինչև սահման, հետո մինչև սահմանը Էսկոմն էլ, էլի եթե մի քիչ օկուտը հաշվենք, մենք ասենք կարողա բենզինը 270-280 դրամ լինի կամ 290 դրամ լինի լիտրը։ 2015 թվականին 297.9000 տոննա նավթու նավթամթերք է ներկրվել Հայաստան։ 213.4 միլիոն դոլար ընդհանուր արժողությամբ։ Նավթամթերքի մեծ մասը ռուսաստանյան Ռոսնեֆտին է բաժին ընկնում, կազմելով Հայաստանի ողջ շուկայի 73%-ը, կամ 217.6000 տոննան, 149.6 միլիոն դոլար ընդհանուր արժեքով։ Իրանցի գործարարը շեշտում է, որ Հայաստան բենզին բերելու խոչընդոտներից մեկն էլ Ռուսաստանն է։ Ռուսաստանը որոշում, հիմա Ռոսնեֆտից է գալիս բենզինը։ Էդի իրանք են որոշում, որ ինչքանով ծախեն։ Մենք ասենք, այստեղ եթե թանկա, չեն կարող ասել, որովհետև մենք չգիտենք, որ Հայաստանը ինչքանով է առնում մի լիտրը կամ մի տոննա։ Դե Ռուսաստանը ուժեղ է, կարող են ասի, ես այդքան եմ, այդքան Վրաստանը առնում, բայց քեզ ավելի թանկ եմ ծախում։ Դե իրանք են որոշում։ Մենք չենք կարող ասել, եթե այստեղ թանկա, նշանակում է, որ այստեղ էժան են առնում, հետո թանկ են ծախում։ Կարող ավելի թանկ էլ առնեն ու դրա համար այդ 20%-30% օգուտը որ կա, այդքան են ստու։ Եթե մի սովորական հարց չի, որ միանգամից ասենք, որ կարող ենք լուծվել։ Չնայած վարչապետ Հովիկ Աբրահամյանը վստահեցնում է, որ Հայաստանում վարելիքի շուկայում մենաշնոր չկա, դռներն էլ բաց են, իրանցի գործարարն այդ դռնով երկրորդ անգամ անցնել այլևս չի պատրաստվում։ Ասում է, ինչև կոկորդը կուշտ է։ Նարեկ Գրիգորյան, Սևակ Սողոմոնյան, Առաջին լրատվական։